Майчан, саваттан марфай. Мус бузес тенсен кан. Ухагис дина вече чтене цау. Просто кислотца выпек. Kovuz makam ne çetapri stikena ve Türk tü. Türk tü. Este yutarayım Türk diye anda tülü. Ժողովուրդը ամբողջ գյուղի պայմանավոր ժողովուրդն է պայմանը, այստեղ կազմակերպիչ չեղել, ժողովուրդը ինքը, մենք պայմանավոր դուսը մեր հողի համար, որպեսի մենք մեր հողերը չտանք Թուրքին, մեր հողերն, այն է նա բանից մեր հողերն, մեր սամանը միջև ստեղ է գալիս ասնեց, սամանը բերել կոխել գյուղ, գյուղացին չի կարա այդ սամանի մեջ ապրի, հնարավոր չի դա, մենք գյուղացիներով մեր գյուղերի, մեր հողերի իմանենք պայքարով, սո, մեր սեփական հողերի։